Кототвір, карусель, є скоєрка в авуце млосел. Кототвір, кототвір, є скоєрка в авуце млосел. Արփինե Մանասյան, 24 տարեկան, ամուսնացած չէ, աշխատում է ապահովագրական ընկերությունում։ Հակոբ Բարսեղյան, 30 տարեկան, ամուսնացած չէ, Արփինեի նախկին ընկերն է։ Նարա Դանիելյան, 26 տարեկան, Արփինեի ընկերուհին է, աշխատում է ներգրող ընկերությունում։ Նար, ուր ես։ Բարև, Արփին, ես 10 րոպե դեռ կլինեմ։ Միշտ ապի։ Արփինե, ամեն ինչ նորմալ է։ Հա, նորմալ է։ Մի բան էլ ավել։ Բան չեմ հասկանում, ինչ ես խոսում։ Լավ, Նար, կարանք ուրիշ տեղ հանդիպենք։ Լավ, գալիս եմ, սպասի տեղ։ Լավ։ Արփին, կխոսաս վերջապես իմանամ ինչ ա եղել։ Սուս կատաղությունից մեռնում եմ։ Խոսա, տենամ ինչ ա եղել։ Հակոբին եմ տեսել։ Ու։ Ու։ Աղջկա հետ։ Հնարավոր չի տենց բան։ Հնարավոր է։ Ու գիտես այդ աղջիկը ով էր։ Մանեն։ Մանեն։ Մեր Մանեն։ Հա, մեր Մանեն։ Իսկ իրանք իրար հետ ընդհանուր ինչ պիտի ունենային։ Այ, ոնց էի ես հավատում այդ Հակոբին։ Չնայած չի հավատում, միշտ էլ կասկածել եմ, որ ինքը սիրուհի ունի։ Այսինքն խանդում ես։ Չէ, ինչ պիտի խանդեմ։ Որ մոտիկ ընկերուհիս հանդիպումը նախկին ընկերոջս հետ, դրա համար պիտի խանդեմ։ Հայ, իսկ ես գիտե, որ քո ամենամոտ ընկերուհի ես եմ մենակ։ Լավ, նոր կատակի հավես չունեմ։ Դե լավ, եթե լուրջ ես խոսում, եթե Մանեն ու Հակոբը հանդիպում են իրար հետ, ուրեմն դրա իրավունք ունի։ Իրանք ոչ մի ընդհանուր բան չունեն։ Լսի, Արփինե, դու ու Հակոբը արդեն 3 ամիս է իրար հետ չեք հանդիպում, ու այդ ժամանակաշրջանում ինչ ասես կարար փոխվեր։ Ու իրանք իրար հետ կարային ինչ որ ընդհանուր բան ունենային։ Ճիշտ է, ես ու Հակոբը չենք հանդիպում, բայց Մանեն ընկերուհիս ամեն օր տեսնում եմ իրան։ Եթե իրանց մեջ նոր ինչ որ բան սկսված լիներ, Մանեն ինձ հաստատ կասեր։ Ուրեմն իրանք վաղուց են հանդիպում։ Լսի, բայց քեզ ինչի ա թվում, որ իրանք հանդիպում են։ Դու պիտի մենակ իրանց տեսնեիր։ Սիրարվածների նման իրար էին նայում, աղունիկների նման զրուցում էին։ Արփինե, ինչ ա ուզածդ։ Ես պիտի ամեն ինչ իմանամ։ Պիտի իմանամ Մանեի պատճառով ինձ թողել Հակոբը։ Չեմ թողել ու վրվրած ծիծաղեն։
Ես պիտի իմանամ մեր հանդիպելու ժամանակ իրանք հանդիպել են, թե չէ։ Ինչ հիմար բաներ ես խոսում։ Մանեմ քեզ չեր դավաճանի։ Իսկ իր արած ինչը։ Դավաճանություն չի։ Արփին, դու դրա մասին հաստատ ոչ մի բան չգիտես։ Նոր, լսի։ Թողնես մինչև վերջ խոսեմ։ Հա, խոսա։ Նախ, դու դրա մասին ոչ մի բան չգիտես։ Դու հաստատ չգիտես Հակոբն ու Մանեն սիրեկաններ են, թե չէ։ Ու երկրորդ։ Իրանք երկուսն էլ ազատ մարդիկ են։ Ու կարան հանդիպեն իրար հետ։ Դու էր ասում, չէ՞, որ Հակոբին չես ուզում տեսնես ու իրա մասին ոչ մի բան չես ուզում լսես։ Մեկա Մանեն ինձ հետ չպիտի տենց վարվեր։ Ես Մանեի մասին ոչ մի բան չգիտեմ, բայց եթե անգամ հանդիպում ա, ինքը դրա իրավունքը ունի։ Մեկա Մանեի արածը կեղտոտ քայլ է, ինքը իմ ընկերուհին է։ Ես քեզ ինչ եմ ասում։ Հակոբը քեզ պետք չի, չէ՞։ Դուք իրարից բաժանվել եք ու քո ասելով վերջնականապես։ Հիմա նենց մի արա, որ դու Մանեին էլ կորցնես։ Իսկ եթե ինքը ինձ խափել ա։ Եթե անգամ քեզ խափել ա, նման բանը երկար չի կարող թաքցնի ու դու հաստատ մի օր կիմանաս։ Չգիտեմ նոր։ Ես չգիտեմ Մանեի աչքերին ոնց եմ նայելու։ Չես պատկերացնի ոնց էի ուզում գնայի կանգնեի իրանց առաջ ու ամեն ինչ երեսներին ասեի։ Հազիվ եմ դիմացել։ Էդ լավ արդեն։ Պաստորեն դու կարողանում ես արդեն քեզ զսպես։ Լսի, լավ արդեն։ Արի ես ամեն ինչը մտքիցդ հանի, այս բոլոր մտքերը մի կողմ թողնենք ու մտածենք ամեն օրը ոնց ենք դիմավորելու, որտեղ ենք դիմավորելու։ Արի ավել լավ դրա մասին խոսենք։ Մի քանի ամիս առաջ Արփինեն բաժանվել էր ընկերոջից։ Անհիմն խանդի ու դրա հետևանքով մշտական վեճերի պատճառով Արփինեի ընկերը որոշել էր վերջ տալ իրենց հարաբերություններին։ Այժմ Արփինեն պարզել էր, որ ընկերը հանդիպում է իր ամենամոտ ընկերուհու հետ։ Ինչ էր դա, պատահականություն, թե նրանք իրոք սիրային կապի մեջ էին։ Արփինե, ի՞նչ ա եղել։ Վարդուհի Մանասյան 55 տարեկան, Արփինեի մայրն է, չի աշխատում, այրի է։ Ոչ մի բան, ման, տրամադրություն չունեմ։ Աղջիկ ջան, դու արդեն ինչքան ժամանակ ա տրամադրություն չունես։ Սենց ինչքան ա շարունակվելու։ Այդ Հակոբի պատճառով մինչև երբ համ քեզ պիտի տանջես, համ ինձ։ Մամ, Հակոբը ստեղ կապ չունի, ինքը անցած էտապ ա։ Չի երևում, որ անցած ա։ Մամ, հանգիստ թող ինձ։ Չէ, էլ չեմ կարող լռեմ։ Ինչ մտածում եմ, պիտի ասեմ։ Հերիկա, մի հատ քեզ նայ, ինչ ես դարել։ Մամա, լավ էլի։ Լսի, ոչ մարդավարի հաց ես ուտում, ոչ մեկի հետ դուրս ես գնում, ոչ մի բանով չես զբաղվում։ Բազում ես գործի, գործից տուն։ Գալիս ես անջատված հեռուստացույցի դիմաց նստում, քեզ ոչ մի բան չի հետաքրքրում, չեմ հասկանում։ Մամ, ինչ ես ուզում, չգնամ գործի։ Չէ, ուզում եմ, որ գործի էլ գնաս, կինո էլ գնաս, թատրոն էլ համերգել, ոչ թե այս չորս պատի մեջ փակված մնաս։ Ես ոչ մի բանի ցանկություն չունեմ։ Ես էլ հետ եմ ուզում քեզ հասկացնել։ Եթե չես ուզում, պիտի քեզ ստիպես, տրամադրես քեզ։ Լսի, չեմ հասկանում, մենակ այդ մարդով ա կյանքը սկսում ու վերջանում։ Եթե Հակոբի հետ ոչ մի բան չստացվեց, այն դեռ չի նշանակում, որ սա վերջն ա։ Մամ, կարաս էլ դավաճանի անունը չտաս։ Արփինե, ես մեծ հաճույքով քո մոտ այդ դավաճանի անունը չեմ տա։ Բայց ուղակի չի ստացվում, որովհետև դու մենակ նրա մասին ես մտածում։ Սուտը։ Սուտ չի։ Ինձանից էլ լավ գիտես, որ սուտ չի, աղջիկ ջան։ Մամ, ինչ ես ուզում։ Հա, չեմ կարում իրան մոռանամ։ Չեմ կարողանում, ինքը իմ համար չի դառնում անցյալ, ինչ անեմ։ Էդ հո ստիպելով չի։
Արփինե ջան, ես քեզ շատ լավ հասկանում եմ, բայց դու հիմա պետքա քո ապագայի մասին մտածես, պետքա առաջ գնաս, լսում ես? Ես մի քանի օրից նոր տարի է, ուժերդ հավաքի ու ամեն ինչ թող ետևում, նոր տարում կյանքդ սկսի զրոյից, դու պետքա ուժեղ ու երջանիկ լինես, լսում ես? Մենակ պիտի հավատաս ու ամեն ինչ կստացվի։ Կստացվի որ? Հա բալես, հա, կստացվի, կստացվի, ցավը տանը։ Ասում ես ինձ ու Հակոբին միասին ա տեսել։ Հա, պատկերացնում ես։ Մինչև համոզեցի, որ տենց բան չկա։ Ու հավատաց։ Չգիտեմ, բայց որ գնաց շատ անտրամադիր էր։ Լավ չի։ Եսի գիտես, մի կողմից մտածում շատ լավ ա, որ մեզ միասին տեսել ա։ Եսի գժվել ես, մանե։ Դու Արփինեի խանդոտ բնավորությունը չգիտես։ Գիտեմ, զարմանում եմ, որ սկանդալ չսարքեց, այդ արդեն առաջադիմություն ա։ Հա, լավ, ինչ ենք անելու։ Չգիտեմ, Հակոբը ոչ մի բան չի ասում, մարդը դեռ մտածում է։ Մանե, մենք ժամանակ չունենք երկար մտածելու։ Գիտես, բայց սխալվել էլ չենք կարող, արդեն ժամանակ չկա։ Հանկարծ Արփինեն որևէ բան չպիտի կասկածի, որ մենք ինչ-որ բան ենք պլանավորել։ Լավ, իսկ Հակոբին երբ ես ասելու, որ ձեզ տեսել ա։ Չգիտեմ, այլ ժամանակ չկա, վերջ, ես այսօր էլ չեմ հանդիպելու, վաղը։ Ավելի լավ կլինի զանգես ու Հակոբի հետ խոսես, թե չէ Արփինեն ամեն ինչ կփչացնի։ Գիտեմ, սատանայի բնավորություն ունի, մարդս մեկ էլ կարող ինչ-որ մի բան որոշի ու առանց մեզ տեղյակ պահելու անի, շտապել ա պետք։ Դու կզանգես։ Չէ, ես այսօրվա համար դոզան շատ կլինի, ավելի լավ ես խաղը զանգեմ։ Լավ, կամ գնամ իր աստոն ու խոսեմ հետը։ Կարող ա նենց անես, որ ես երբևէ Արփինեի տուն չգնամ հյուր։ Չէ, դու ընկերուդ մի աչքով ես նայում, հույսը տին վրա դիր։ Լավ, վերջ, լավ, գնում ենք, ես տանը կիսատ գործեր ունեմ։ Ուր ես գնում, վերջացնենք հետո։ Մենը սինք խվելով։ Ալո, մամ, հա բալես, լավ ես, նորմալ, բա երբ ես գալու Արփինե ջան, գալիս եմ, արդեն ճանապարհին եմ, մամ, մտածում եմ չգնանք նոր տարում Ջերմուկ կամ Ծաղկաձոր, էդ ինչ ես մտածել, դե գնանք նոր տարին այնտեղ անցկացնենք, ինձ թվում ա այդպես ավելի լավ կլինի, տուն կգաս հետո կխոսանք Արփինե ջան, հա, քիչ էր մնում Մորանային, Նարան ա եկել մեր տուն, քեզ ա սպասում։ Նարան, հա, լավ, հիմա գալիս եմ։ Լավ բալես, հիմա կգա Նարա ջան, ես հիմա սուրճ կբերեմ քեզ համար։